ես ճիշտ ասած չի եմ ասենք գերնայի մասնակցի այդ մասին գաղափար չունեմ բայց որ եթե ես մասնակցեի ուզեի որ դուջեի մեջ մերցնեին շերջանի մեջ մե լողավազանամ կարուցեի գիտեմ որ իմաստ չունի մասնակցել ես եթե մասնակցել ես իմաստ ունենար ես ամախողներն եկե գտնեի համատեղ մասնակցեին թե եթե այլ այդտեղի չարժեր էր մեկը այդտեղ ես գիտեմ որ շատ շատերը ցանկություն են ունեցել կամ մասնակցել են ուրիշ պրոյեկտներին առաջ քաշը չի կատարվել իզուր տեղը գալողը պատին սեփել է այդ պատը մեկ օր պատ կմնա ես տեղյակ եմ որ թե ոչ օրթանի պատկամավոր եմ ոչ է տեղյացված եմ ներքին կարգով դայ բյուջեն երբ որ կազմավորվում էր ես այդ տեղեկությունը ստացա սոցիալական կայքերից որից հետո որոշեցի կազմել այսինքն իմ ներդրումը ունենալ հեշտյա գյուղի խնդիրներից երկու խնդիր վերցրեցի որն էր սպորտ դալիճի խնդիրը եւ երկրորդն էլ մշակույթի տան խնդիրը որն էլ փորձեցի օնլայն ձևի ներկայացնել օնլայն տեսակով ներկայացնել եւ ներկայացրեցի իսկ հիմա սպասելիքները ասեմ որ մեծ են եւ հույսով եմ որ իմ այսինքն այդ առաջարկները խնդիրների վերաբերյալ կունենան իրենց լուծումը